Կհանդիպենք դատարանում, Արթուր Վանեցյանը դատի է տվել Գագիկ Մելքոնյանին։ Պատիվ ունեմ դաշինքի ղեկավար, հայրենիք կուսակցության նախագահ, ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանը, դատի է տվել պաշտպանության նախկին փոխնախարար, գեներալ լեյտենանտ Գագիկ Մելքոնյանին։ Երեք հանրային հեռուստաընկերության եթերում Պետրոս Ղազարյանի հարցերին էր պատասխանում 1983-1988 թվականներին Էջմիածնի շրջանի Հացաշեն գյուղի կաթնամթերքային համալիրում աշխատանքային գործունեություն ծավալած, հետագայում 1996-2008 թվականներին ընդհարումներով ՀՀ պաշտպանության նախարարի թիկունքի գծով տեղակալ աշխատած, 2000 թվականին գեներալ մայորի, ապա 2003 թվական գեներալ լեյտենանտի կոչում ստացած Գուրգեն Գագիկ Մելքոնյանը։ Սույն անձի բազմաթիվ մտազեղումների ընթացքում հնչել են նաև մտքեր Արթուր Վանեցյանի վերաբերյալ, մասնավորապես այդ անձը արտաբերել է, թե Վանեցյանը գնաց ու փախավ, գնալն ու հետ գալը մեկ եղավ, գնացին հասան ընտեղ, զենքերը հավաքեցին, գիտեին, որ ընտեղ անտեր թափած լիքը զենքեր կային, հավաքեցին, բերեցին Հայաստան, իրանց նպատակը գնալ զենք բերելն էր։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակով ԱԺ պատգամավոր դառնալն անգամ չի ազատում գեներալի ուսադիրներ կրող անձին մտածել խոսելուց առաջ և հաշիվ տալ իրեն արտահայտած մտքերի համար։ Արդեն նախապատրաստվում է նշված ակնհայտ զրպարտչական արտահայտությունները հերքելու, պատճառած բարոյական վնասը փոխհատուցելու պահանջով քաղաքացիական հայցը։ «Կհանդիպենք դատարանում», ասվում է Վանեցյանի փաստաբան Լուսինե Սահակյանի տարածած հայտարարությունում։ Ցավում եմ, որ դեռ կան մարդիկ, որ այդպես էլ չեն հասկանում, որ Ռուսաստանը կամ Պուտինը երբեք էլ մեզ հետ չեն եղել, ասեմ ավելին, միշտ աչք են գցել մեր ունեցածի վրա։ Ցավում եմ նաև, որ այդպես էլ չեն հասկանում, որ ինչքան պատերազմ, որ ունեցել ենք, դա ևս եղել է նրա խաղը։ Պուտին, դու վախենալու կերպար ես, ինչ խոսք, բայց հեռու մնա իմ այս պատմական Հայաստանից, այն Հայաստանից, որ առաջինը ընդունեց քրիստոնեությունը, հեռու մնա մեր զինվոր տղաներից, դու չես հոգնում արյուն խմելուց։ Հայ, ես հասկանում եմ, որ դու ուզում ես տիրանալ ամբողջ աշխարհին, քեզ համար միայն Ռուսաստանը շատ քիչ է, բայց միթե դու չես հասկանում, որ անիծված ես այն ծնողների կողմից, ովքեր իրենց երեխաներին հողն են դրել, դու մեզ երբեք էլ բարեկամ չես կարող դառնալ, քանի որ բարեկամները մտածում են իրենց հարազատների կյանքերի մասին, ես ուզում եմ հասկանամ, դու ոնց ես գլուխդ հանգիստ բարձին դնում, երբ որ անընդհատ նոր տարածքներ ու նոր կյանքեր ես խլում։ Հայաստանս փոքր է, բայց մեծ հոգով օժտված է, եթե դու քեզ համարում ես քրիստոնյա, հեռու մնա մեզանից, մեր երեխաներից, հերիք է ինչքան պատերազմ դրդեցիր, հասկացի, դու էլ ես ծնող, վերջապես հասկացի, որ զավակի կորուստը ամենա անտանելին է, այդ բացը երբեք և ոչ ոք չի կարող լրացնել, ձեռքերդ հեռու քաշի այս իմ չքնաղ Հայաստանից, հոգիդ ազատիր այս քո ձեռքի գործած չարիքներից, գրում է Դիաննա Մարտիրոսյանը։ Կենտրոնական ապարտի ղեկավար կազմը ավարտված է խորհրդակցությամբ, գլխավոր շտաբի հրադարձությամբ։ Պարոնայք սպաներ, կամ ստեք։ Պարոնայք գեներալներ, սպաներ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ, այսօր հավաքվել ենք ներկայացնելու պարոն Արշակ Կարապետյանին, պաշտպանության նախարարի առաջին տեղակալի պաշտոնում, բայց մինչ այդ ես ուզում եմ պարոն Վաղարշակ Հարությունյանին շնորհակալություն հայտնել։ Պարոն Հարությունյանը Հայաստանի համար շատ բարդ մի ժամանակահատվածում ստանձնեց պաշտպանության նախարարի պաշտոնը։ Պետք է փաստենք, որ այդ ընթացքում ունեցանք մի շարք ճգնաժամեր, բայց ի պատիվ պարոն Հարությունյանի մենք կարողացանք դրանք հաղթահարել և այդ գործում պարոն Հարությունյանի դերակատարությունը եղել է շատ մեծ։ Պարոն Հարությունյան, շնորհակալություն ձեր գործունեության համար այս ընթացքում, մենք բարձրենք այն գնահատում, կառավարությունը, քաղաքական թիմը համարում է, որ դուք պատվով եք կատարել այս ժամանակահատվածում ձեր առաքելությունը։ Ընտրեմ պարոն Հարությունյանը։ Պարոն Հարությունյան, պարոնայք սպաներ, մենք իրոք անցել ենք ձեզ հետ միասին դժվարին պոստպատերազմական փուլ, որը եղել է բարդություններ կապված և հակառակորդի գործողությունների հետ, իրանց գործողությունները շփման գծում, և մենք պետք է շարունակենք այդ բարեփոխումները, ավարտենք, որտեղ
մեր տարածաշրջանում ռազմաքաղաքական իրավիճակը պահանջում է, որպեսզի մեր բանակը համապատասխանի ստեղծված իրավիճակին։ Իսկ որպեսզի դա լինի, մենք պետք է շարունակենք այդ բարեփոխումները և հասնենք ավարտին։ Ես ուզում եմ ձեզ բոլորին շնորհակալություն ասել։ Դուք միանշանակ կարողացել եք այս չեկնաժամը հաղթահարել, մենք ձեր հետ միասին, և ես համոզված եմ, որ դուք շարունակելու եք նույնպես և իրականացնեք և բանակը դրեք լիարժեք մարդունակության։ Շնորհակալություն ձեր կողմից։ Շնորհակալություն պարոն Հարությունյան, պարոն Կարապետյան, շնորհավորում եմ ձեզ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալի պաշտոնը ստանձնելու կապակցությամբ։ Բոլորս գիտենք, որ բանակում սկսվել են լայնածավալ բարեփոխումներ, և ընդհանրապես պետք է շարունակեք այդ բարեփոխումները և պատերազմից հետո առաջացած խնդիրները, որոնք ընթացիկ են նաև, պետք է պատշաճ կերպով իրենց լուծումները տաք։ Ես մաղթում եմ ձեզ հաջողություն այս առաքելությունը ստանձնելու ընթացքում, և ուզում եմ ասել, որ ունեք կառավարության և քաղաքացիական պայմանագիր կուսակցության, քաղաքական թիմի աջակցությունը այս բարեփոխումները իրականացնելու, իրականում հունիսի 20-ից հետո, ընտրություններից հետո մեր հանրությունը կոնկրետ ծրագրի, կոնկրետ մանդատ է տվել, և ես կարծում եմ, որ մենք միասին առաջիկա 5 տարիների այդ մանդատը կիրացնենք, և այդ մանդատը կիրացնենք նաև բանակում բարեփոխումները իրականացնելիս։ Շնորհավորում եմ ձեզ, պարոն Կարապետյան, խոսքը ձերն է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել վստահության համար, և ուզում եմ հավատացնել, որ իդեմս ինձ և իմ ենթակաների ամբողջ պաշտպանության նախարարության անձնակազմի անունից, և հավատացնեմ ձեզ, որ անելու ենք ամեն ինչ, որ մենք ունենանք ուժեղ բանակ, մեր երկրի սահմանները լինեն պաշտպանված, մեր հայ ազգի առաջ խնդիրները մեր մասով կլինեն լուծված։ Եվս մեկ անգամ ուզում եմ ողջունեմ այն անձնակազմը, որի հետ ես ծառայել եմ և ծառայելու եմ։ Բարեփոխումները բավականին արագ են լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դավթյան։ Պարոն Հարությունյան, ես ցանկանում եմ, որ ինձ հյուրանոցից շնորհակալություն հայտնել Պաշտպանության նախարարին։